Նախորդ դասին մենք ծամանեցինք մաթեմատիկորեն, թե ինչպես է գրադիենտի իջեցման ալգորիթմը աշխատում, որը մեզ օգնում էր մինիմիզացնել J կորստի ֆունկցիան։ Այս դասին ավելի խորը նայենք, եկեք ավելի խորը նայենք, ու հասկանանք, թե ինչպես են աշխատում։ Հիշեցնենք գրադիենտի իջեցման ալգորիթմը։ Պաստորեն ամեն քայլին մենք կատարում էինք հաշվարկ բոլոր թետաների համար միաժամանակ և վերագրում նոր արժեք մեր թետաներին, որտեղ ալֆան մեր քայլի մեծությունն էր, իսկ այս արտահայտությունը ածանցյալն էր, մասնակի ածանցյալը ըստ թետա 0-ի և թետա 1-ի։ Եկեք դիտարկենք ավելի պարզ օրինակ, որտեղ ունենք մենակ 1 թետա, այսինքն մեր կորստի ֆունկցիան ֆունկցիա է կախված միայն թետա 1-ից, և ուզում ենք մինիմիզացնել մեր J ֆունկցիան, կորստի ֆունկցիան ըստ այ թետայի։ Թետան իրական թիվ է, հիշեցնենք։ Ենթադրենք մեր կորստի ֆունկցիան հետևյալն է։ Ունենք հետևյալ կորստի ֆունկցիան, աստորեն սա J թետա 1 ֆունկցիան է, սա թետա 1 առանցքն է և սա J թետա 1-ի արժեքն է, առանցքն է։ Եվ ենթադրենք, կոնը փոխենք, որ սիրուն լինի, որ ասենք ենթադրենք մեր սկզբական կետը այստեղ է։ Պաստորեն, ալգորիթմը սկսում ենք այս կետից, և ինչ պետք է անենք, պետք է հաշվենք այս արտահայտությունը, մեր սկզբնական թետա 1-ը հավասար է սրան, ու իջացնենք մեր թետա 1-ը սկզբնական, այս սկզբնական թետա 1-ը, այստեղ է գտնվում, և պետք է հաշվենք թետա 1-ի նոր արժեք, ունենք այս տիպը, որը մեր քայլն էր, և ունենք այս արտահայտությունը, ածանցյալը։ Պաստորեն, ինչ է ածանցյալը այստեղ, ածանցյալը այստեղ նշանակում է, որ այս կետում, մենք տանում ենք այսպես շոշափով, այս կետի համար, և տանգես, այս ընկյան տանգեսը, կնշանակի կցույց տա մեր ածանցյալի արժեքը, տանգենսը հիշեցնենք, դիմացի էջի հարաբերությունը այս գիծ էջին, որը դրական թիվ է այս դեպքում, երբ որ սկզբնական թետան ընտրել ենք այստեղ, այսպիսի անկյուն է կազմում, որը փոքր 90 աստիճանից, և դրա արժեքը դրական թիվ է։ Պաստորեն, ինչ է կատարվում, մեր սկզբնական թետան այստեղ է, մեր առաջի արժեքը, և մենք վերցնում ենք և դրանից նվազեցնում ենք, հանում ենք դրական թիվ բազմապատկած դրական թվ, պես ասացինք, այս ածանցյալի արժեքը դրական թիվ, այսինքն թետայից հանում ենք ինչ-որ թիվ, դրական թիվ, այսինքն թետան փոքրանում է, թետայի այս նոր արժեքը կլինի արժեք, որը կլինի ավելի փոքր թիվ։ Եկեք նայենք, ենթադրենք, պաստորեն, սլակոծությունը, որ մեր թետան գալիս է այս կողմ, այսինքն մեր նպատակն էր գալ այս կետի ուղղությամբ, որը մեր մինիմումն է
այս արժեքում, թետայի այս արժեքում, մեր ֆունկցիան ընդունում իր մինիմալ արժեքը։ Եթե հանկարծ ընդհանրենք, որոշենք, վերցնենք մեր թետայի սկզբնական արժեքը այս կողքը, ոչ թե այս մասում, այլ այս մասում, ապա ինչ կլիներ։ Մենք մեր թետայի այս արժեքը ստեղ է, սկզբնական, չնչենք, որպեսի մեր շփոթեցնում, այստեղ է մեր թետան մեկը, այդ դեպքում աստորեն սա կլինի մեր թետան մեկը, և պետք աշվենք թետան մեկի նոր արժեք, դրա համար իրանից պետք է հանենք ալֆան բազմապատկած այս արտահայտություն։ Այս արտահայտությունը ինչ է նշանակում, նշանակում է շոշափող, այդ կետում տարված շոշափողի տանգեցն է հաշվում։ Քանի որ ինքը այստեղ այս անկյունը 90-ից մեծ անկյուն է, ապա իր տանգեսը կլինի բացասական թիվ, ածանցյալը կլինի բացասական թիվ, այսինքն այս արտահայտության արժեքը կլինի բացասական թիվ։ Բացական թիվը բազմապատկած ալֆան դրական թվով կլինի բացական թիվ այս ընդհանուր արտահայտությունը, և եթե մենք թետա 1-ից անենք բացասական թիվ, կստացվի, որ թետա 1-ին գումարում ենք, մեծացնում ենք թիվը, որտեղ հանած բացական թիվ նշանակում է գումարել, ավելացնել։ Փաստորեն թետա 1-ը կգա այս կողմ։ Փաստորեն ինտուիցիան, որ կետից էլ որ սկսեցինք, գնում ենք դեպի այս կետը, մեր նպատակակետը, այս փոքր օրինակով տեսանք, թե ինչպես է աշխատում։ Եկեք հիմա դիտարկենք, նայենք մեր ալֆային, հասկանանք ավելի լավ ալֆան ինչի համար է և ոնց է աշխատում։ Ալֆան, ինչպես առաջ նշեցինք, դա քայլն էր, հիմա ենթադրենք մեր կորստի ֆունկցիան ուներ այսպիսի տեսք, ասենք փոքր քայլի դեպքում տեսնենք ոնց կաշխատի մեր գրադիենտի ալգորիթմը, ենթադրենք մեր սկզբնական թետա մեկը ստեղը, պատասխանում այս կետին, և մեր ալֆան փոքր թիվը, ինչ կլինի այդ դեպքում։ Այդ դեպքում մենք կշարժվենք դեպի մեր մինիմումին, բայց քանի որ ալֆան փոքր է, ամեն անգամ այս թիվը կբազմապատկվի փոքր թվով, ալֆայով, և մեր քայլերը կլինեն, ասենք, մոտավորապես, կփոխենք, ասենք, այսպես, բուջուր քայլելով կշարժվենք դեպի մեր օպտիմումին, հա? Ասենք, երկար կարող է շատ երկար տևել։ Հիմա, եթե մեր ընդհանրենք քայլը մեծ է, ինչ կարող է լինել, ընդհանրենք սա մեր կորստի ֆունկցիան է, և մենք ընդհանրենք մեր սկզբնական կետը ինչ-որ մոտ տեղ ենք ընտրել մեր փնտրվող կետին, մինիմումի կետին։ Այդ դեպքում, եթե նայենք մեր բանաձևին, պաստորեն ալֆան այս դեպքում մեծ էր, ինչ կարող է լինել, մենք կհաշվենք այս արտահայտությունը, կլինի մեր ածանցյալի արժեքը, և դա կբազմապատկենք մեծ թվով, ու հնարավոր է, որ սկզբնական թետայից մենք այնքան շատ կանգնեցնենք, որ նույնիսկ
անցնենք մեր local union-ը։ Եվ քանի որ ընդադրենք alpha-ն մեծ ու fix-ված նույն թիվն է, այդ դեպքում քանի որ ֆունկցիայի adjacency-ը կարող է մեծանալ, ասենք ինչքան արագ է աճում, ինքան adjacency-ը adjacency-ի արժեքը կմեծանա, եւ հնարավոր է որ նույնիսկ մյուս քայլին կանգ այստեղ, մյուս քայլին կանգ այստեղ, այսինքն արդյունքում նույնիսկ չզուգամիտենք, չգտնենք մեր մինիմումի կետը, այլ ավելի հեռանանք։ Հիմա հարց. Ենթադրենք մեր սկզբնական կետը արդեն գտնվում է ասենք մեր սկզբնական կետը գտնվում է ասենք թետա 1-ը, այս սկզբնական կետը հավասար ինչ որ local minimum-ի։ Այդ դեպքում ոնց կաշխատի մեր ալգորիթմը։ Հարց. Պարզվում է, որ այս կետում, քանի որ սա local minimum է, ամբողջ ֆունկցիայի մեջ ամենափոքրը չէ, բայց կոնկրետ local minimum-ը, այսինքն մեր global minimum-ը սա է, բայց մենք սկզբնական ենթադրենք թետա 1-ը մեր վերցրենք այստեղ։ Այդ դեպքում, քանի որ adjacency-ը, եթե հաշվենք, կլինի այսպես, թետա 1 կետում, այսինքն քանի որ այս adjacency-ի արժեքը կլինի հավասար 0-ի, քանի որ տեսնում ենք, որ եթե շոշափող ենք տալին ֆունկցիային, դա լինում է զուգահեռ, այսինքն անկյունը 0 է կազմում այս առանցքի հետ, հորիզոնական առանցքի հետ, ապա adjacency-ի արժեքը կլինի 0։ Դա նշանակում է, որ ցանկացած alpha-ի արժեքի դեպքում բազմապատկենք 0-ն alpha-ն 0-ի ու կստանանք 0, այսինքն հաջորդ theta 1-ի արժեքը կլինի նույնը, ինչ որ սկզբնական արժեքը, այսինքն մենք չենք շարժվի տեղում, կմնանք նույն կետում, որը իրականում այն ինչ որ մենք ուզում ենք, մեր մինիմումը գտնել, ոչ գրուպը, մենք ուզում ենք ինչ որ մինիմում գտնել, դա է մեր խնդիրը։ Եկեք մի հատ էլ նայենք այն դեպքը, երբ alpha-ն fix-ված է, բայց ֆունկցիայից կախված քայլը կարող է փոքրանալ ինքնաբերաբար։ Ինչիք նկարենք, ասենք այսպիսի մի հատ ֆունկցիա, եւ ենթադրենք մեր սկզբնական կետը, ասենք ինչ որ մի տեղ ստեղը, եւ փաստորեն մեր թետա 1-ը առաջին ստեղը գտնվում, եւ մյուս քայլին հաշվում ենք մեր adjacency-ը, տանգենսը հաշվում ենք այս ֆունկցիայի այս կետում, եւ բազմապատկում ենք քայլով, եւ ստանում ենք ինչ որ ընդհանրենք, գալիս ենք այս կետին, եւ սա լինում է երկրորդ կետը։ Հիմա ենթադրենք այստեղ, որ նույն գործողությունը կատարում ենք նույն ֆիքսված alpha-ի համար, քանի որ այստեղ ֆունկցիան արդեն ավելի դանդաղ է աճում, նրա adjacency-ի արժեքը ավելի փոքր թիվ կլինի, այսինքն եթե մենք շոշափող տանենք եւ փորձենք հաշվել անկյունը, ավելի փոքր անկյուն կլինի, քան այս անկյունը, եւ հետեւաբար եթե ֆիքսված alpha-ն բազմապատկենք ավելի փոքր թվով, դա ավելի փոքր քայլով կգնա դեպի մինիմումի կետին, եւ նույն տրամաբանությամբ կամաց-կամաց, քանի որ adjacency-ը կփոքրանա, նա ինքնաբերաբար կմոտիկանա այսպես, քանի գնա քայլերը կփոքրանա, չնայած որ մեր alpha-ն ֆիքսված էր, ունկան փոքր-փոքր քայլերով կգա, կհասնի local minimum-ին։
Այսինքն պետք չէր փոխել այդ ժամանակի ընթացքը։ Ահա, սա մեր գրադիենտի իջեցման ալգորիթմներ ընդհանուր դեպքում։ Մյուս դասին կնայենք, թե ինչպես գրադիենտի իջեցման ալգորիթմը կաշխատի մեր նախորդ դասերին սահմանած գծային ռեգրեսիայի համար։